Ես Արտյոմ եմ, սովորում եմ
Դե ես արդեն ավանդական դարձած ու հարցը կտա, նաև չեք ոգես ինչվեր հենց ամյացին ես գործով չնայց, ես հաճելորեն զարմացա, որ զանյացինի հենց ես հարյուն որ նեկանդրել, կամ վեպը, կամ երևի թե ֆիլմներ եք նարյուն, ֆիլմից անդ է, իսկ վեպը կարդացել է, ինքը բարդա բավական տենց բան ռուսերենով ագրած, տենց շատ դյուրին ընթերցանություն չի, բայց լավ է, որ հետ ծայցված, ասենք անգի ուգնելպյաները հիմա շատ շատ ճանարգում, ունակ անթատ Վեսբուկում տեղում ես մեջ ես ասում են անասնաֆերմայից բանիցի դարներ, նենք մուտ բերսկին բացահարդ է, սա ձեր մոտ կար, ու ես ներկայացումը չեմ մեկնաբանի, բայց կարծում եմ, որ մի քիչ հոգին գործացել է պլանում հենց է տանում է, նախանշաններ է տեսնում և գործում է հենց էս ունիվերսալիզացիայի դեմ ոսերան, որ նույն ձևի մարդիկ են անհատը, այսինքն, եթե ես չի մանայր, որ դա Զամյածինը, նայելով կարայի ենթարդեք, որ կամ ինչ-որ հասկանայի, որ ես իմ ասնով դուք երևի թե ես երեք օրվա մեջ հանդիպած միակ բեմադրություն էր, որը իրագրական հիմքին փորձել է ինչ-որ ձևով նոնե մոտենալ, որտեղ մնացած ուղղակի վերնագիր կամ ինչ բան են վերցրել, բայց արդեն դեպի ուրիշ բան։ Ուղղակի զգացվել շնորհավորում եմ ձեզ, ու ասել, թե ինչ եք վերցրել հենց ես գործը, ոնց եք ծանոթաց է, թե ձեզ խորհուրդ են տվել, թե դուք սիրում եք երբ վերվել։ Համասարանում հազարանել ենք, ապտալությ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  այդտեղ շատ էին հակադրությունները, ու ինձ ընդհանրապես մարդկային հակադրությունները հետաքրքրում։ Իսկ ընտրել էին հենց այստեղի համար, որը պետա իսկ հիմա թեման քառակուսուտեն կապված էր, ու կապվում էր։ Լավ, բան չեմ ասել, իմ ընդհանուր տպավորությունն է նա, որ երկու իրավիճակով հերթում, բայց բեմում դեռևս իրավիճակ առանձնապես չփոխվել, որտեղ ես երեք օրը համելով էլ ամփոփելու, ասեմ, որ այն ինչ-որ դուրսը կատարվում ու տեսա ոնց է մնացել դրսում, ես այստեղ տեսա ներկայացումը, որ ես կարայի հանցած տարի եմ տեսնել, նա հանցած տարի եմ տեսնել, տեսա կտրվել են ժամանակից ու հատվումը դարվելա սենց չգիտեմ, իրա համար, իրա կանոններով, իրա ինչ-որ բաներով, ապրով, միայն կան, այդ տպավորություն է։ Դրա համար ինձ հետաքրքիր է հենց ինչի հիմա դուք հանկարծ հիշեցիք Զամյածինին, որը որ տոտալիտարիզմի ինչ-որ նախազգացողություն էր ունենք, որ Հայաստան կարողանում է ունենք, թե հանրապետ չեք մտածում։ Չէ, հանրապես ես ավելի շատ բեմադրությունը արվել էր անցած տարի, բայց ինքը երկու բեմադրությունն է իրականում միացած է։ Երկու բեմադրությունը միացել է։ Այսինքն ամեն երկար էր դուք ես ինձ պրոբլեմ ապրեցեցի։ Մեկը եղել էր 8 րոպե, մյուսը ավելի կարճ, 5 րոպե էր եղել, ես հիմա իրենց միացրել եմ, ավելի միացած սեղ տարբերը։ Մի հարստան, այդ սուչի պիսկապես այդես է պատահ հարստան։ Չէ, դեռանդրում։ Կանյուր ես է լինենա, պետք է ոսեմ կատարվական մասից, իր զգացողություն կար է, որ աղջիկները պանում էին, բայց նա հարստան հետո կարվանան խոսել, արդյոք աղջիկները մասնակցային այն դեմադրությունը, թե պատկերային այն։ Եվ արդյոք աղջիկները պրոֆեսիոնալ, այսինքն պարում են են, թե չէ։ Աղջիկները պրոֆեսիոնալ են, ու այսինքն դուք ունեցել եք պատկերներ ձեռքում, ունեցել եք Արտեմիս Դրամատուրգիան կառուցած, աղջիկները միայն կատարում են, թե մասնակցային են։ Չէ, կատարում են։
կատարում։ Ընդհանրապես իր մտքում ամեն ինչ լինում է, հետո ես փոփոխում եմ կատարել։ Այդ դեպքում ավելի երևի ձեզ պետք է ասեմ, քան թե ոչ թե կատարողներին։ Ինձ թվում է, որ մարմնի և մարմնի ֆիզիկական ներկայության և հոգեկան ներկայության, եթե կարելի է այդպես ասել, որ արտահայտում էր աղջիկների դեպքում, հատկապես երկրորդ վարկում, որտեղ այդպես պարակտում կար, կարծում եմ, որ այն ինչ որ իրենք ինձ մարմնով են ցույց տալիս, եւ այն ինչ որ իրենք հոգով են ցույց տալիս, դա հանգարում է, որպեսզի մենք ամբողջությամբ պայքարի այդպես մարմնի շարժումները, որը հետաքրքիր է եւ մենք կարող ենք տեսնել, հանգարում է իրանց դեմքի արտահայտությունները։ Եթե դեմքները լինեին ոչ կրողը, այդ ուղերձի ձևը վերցի, լինեին ոչ ցույց տալ, ինչ խոսեին, կարծում եմ ավելի ազդեցիկ լիներ ներկայությունը, քան երբ մենք տեսնում ենք մարմնի շարժումներ, որոնք հաճախ կարող են օրինակ ներկայացման մեջ պատմում ստացվեց, որ շարժում ամբողջությամբ չկարողացան անել, սայթաքեցին կամ ինչ-որ հարթ չեղավ, իսկ մենք դեմքում տեսնում ենք ամբողջությամբ ուրիշ ասելիքի մեջ։ Կարծում եմ այսօրվա թեմահարթակը հնարավորություն է տալիս, որպեսզի մարմնի դեմքը լինի նույն տեղում, և ոչ թե ռեժիսորի կամ դերգրողի կամ հեղինակի այդ բանի վիճակի մեջ։ Եվ դա անձամբ ինձ հանգարում է, որ ես տեսնում եմ դեմքը ասում է ուրիշ բան, իսկ մարմնի շարժում ասում է ուրիշ բան։ Կարծում եմ, որ հատկապես առաջին երկրորդ հատվածում շարժումները բավականին առաջին մասը կոնսեպտուալ, բայց կոնսեպտուալ էին, այսինքն իրենց տեսակով, իրենց ձևաչափով հոգու շարժում չէին, այսինքն մարմինները դասավորված էին, հրման ուժով չէր կառուցվել, շարժումը ավարտվում էր, որ դուք ասել եք ավարտվի, պարունները չեն եղել ազատ, իսկ իրենց դեմքը խոսում է զգացմունքային մասին։ Երբ որ ես տեսնում եմ այդ երկու պատկերը, ես կաշկանդվում եմ, ես չեմ կարող հասկանալ ում հետևեմ, կատարողի զգացմունքայինը, թե շարժման կաղապարտությանը։ Երկուսն էլ լավ են, ես չեմ ասում, որն է լավ ու որն է վատը, բայց կարծում եմ կատարողների մոտ եւ աղջիկների ինքն կարող են ասել, կար իսկնաս հանայրից, եվ որ ես նայում եմ։ Ես այդ դրական նյութին ծանոթ չեմ բոլորովին, և նույնիսկ չէի էլ լսել, որ այդպիսի բերքորություն է։ Դա երևի լավ է, որովհետև ես այդպես որպես մի մարդու թուրը նստած էի ու փորձում էի տեսնել, թե պատկերները ինչ են ասում, այսինքն շարժումը ինչ տեքստ է խոսում։ Ես չկարողացա տրամաբանությանն այսպես շարադրանք կառուցել տեսածիցս, հետո մի քիչ ինձ թվում է մենք երևի էլ նմանատիպ շարժման ներկայացում ունենք, բայց մի քիչ ավելի իմ աչքում ավելի ուշադրված էր շարժումը, երբ որ դուք երևում եք, երբ որ չեք կարողանում ոգը բարձրացնել, երբ որ այսինքն շարժումը մաշկուր չի բերի վրա, ես դա համարում եմ, որ ինչ-որ բան թերացել է, ինչ-որ բան չի ստացվել, երբ որ ձեր արածը շարժումի միջոցով ին նման մետին, որ տեղյակ չի գրական հիմքից, որ ոչին չի ասում, ես միայն մի բան խոցեցի գրահել, որ ընդեղ 24 էր դրված, ընդեղ 365 էր դրված, դա
որվա ժամեր մեին տարվա օրերն էին քանակը եւ այդպես էլ դեր չէր եւ վերջում է փուչիկը պայքացնել ես կարծեցի որ դա մեկը մյուսից բաներ է նշանակում հա թե դա Երևանը մի խոսքով ի՞նչ մեղքը ստացնեմ ես չհասկացա որի համար կներեք որպեսի լրիվ անկարծիք ժուրիչևն է, չհասկացած լինի։ Մի բան մենակ ասեմ, որ եթե վերցնում եք տեսակ բաց, տեսակ թարգմանում, այսինքն պարային բեմատության միտքը հավելում, դա անել շատ, շատ տապարյալ։ Այսինքն այդտեղ Եկ ոնց որ ասենք խոսքի մեջ թերանան այս տիպի շարժումը խոսքի մեջ որտեղ այդ շարժումը չէ ձեր խոսքի երերում եք չէ կարող ան բարձրացնել չէ կարող ան չէ չգիտեմ սա այն ինչ դպանությունը նյութի ծանոթ չէի եւ ձեր ցուցադրածից առանձնապես շատ այսպես ոչ էմոցիոնալ ոչ ինտելեկտուալ բան չկարողացա շարադրանք չկարողացա ստեղծել իսկան ամեն դեպքում շնորհակալություն եմ ապրել մասնակիցներից հարցեր կամ ինտերակցիա ֆիլմ առաջ շարդատերով խոսքը այդպես ստացվեց, որ ես ստացած այն հա։ Ինձ երևի դուր եկավ, թեն որ այստեղ չկա ընջախաղի դրամանությունը, որ այս արարքը նշանակում է սա, այս արարքը նշանակում է սա։ Այլ կա բարի և դեպարը ինքնել երաշտությունից գալիս, որտեղ այսպես միանշանակ նմանակումներ չկա, նշանակություններ չկա, այլ ստեղծվում է ինչ-որ ընդհանրություն, որը տեքստի ինձ տվում է չի թարգմանում եւ դա լավ է, այսինքն ես կարողանում եմ ստեղ զգալ, պատկերացնել, տեսնել տեքստից վեր ինչ-որ բան, տեքստի ինտերպրետացիայից վեր ինչ-որ բան, ինչը ինձ ճիշտ ասած շատ դուր է, որտեղ ինչ ստացնենք, երբ որ մենք Փարիզ ենք ապրել եւ այսօր դա երևի բոլոր դեպքերում են տեղ ունեցած, մենք ուզում ենք տեսնել մի բան, որը մենք չէինք կարող վերապատրել, ներսում ապատրել լեզվական ճանապարհով։ Մենք ուզում ենք տեսնել դրանից ավելի մի բան եւ այս ներկայացման մեջ ինձ տվում է այս դեպքը ինչ-որ շատ աճելի է։ Ես որտեղ տան չեմ տեքստին, դուք չեք հավասար, կարող եք գնալ երկու նախադասության, ոչ ավել, պատմեք ինչի մասին։ Պատմվում է ինտեգրալի մասին, այսինքն դա տարածք է, որտեղ մարդիկ ապրում էին հիմիկվա շրջանի ռոբոտների նման, ավտանում էին, ժամանակին պետք է հաց ուտեն, նույնիսկ նրանց սեռական հարաբերությունները վարդագույն քարտերով էին եւ նա դրանց դիմում էին, եթե այսօր նա մեկի հետ է, մյուս օրը մյուսի հետ է, ու չկար զգացմունք ընդհանրապես։ Արդեն այդտեղ մոտը դուրս է գալիս, այդ նրանք թվերում էին, որը թվերով էին, անուններ չունեին։ Ու դրանից հետո ինչ-որ մեկը արդեն սկսում է դուրս գալ այդ տարածքից ու այնտեղ ծավալվում է։ Այսինքն, բայց վերջում մեկ է նրանց ենթարկում են վիրահատության ու նրանք նորից խոսում են իրենց զգացմունքը, նորից վերադառնում են ինտերակցիական։ Մերս։ Խնդրեմ, արդյունք։ Спасибо.
երբ նման դերեր հանցեմ համ ճանաչելու, համ ինչ-որ չապով սովորելու, այսօր ես ուրախ եմ, որ ճանաչեցի, իսկապես ուրախ եմ։ Ես շարժման պարային արվեստը մի քիչ պատ եմ հասկանում, այսօր զարմացա, որ հասկացա։ Հաստորեն սովորեցի։ Իմ համար ձեր արածը ոչ այնքան ներկայացում է, ինչքան զանազնի շատ լավ շարժական ինֆորմացիա։ Հանգիստ կարելի է այդքան նկարել գրքի մեջ, դնել շատ ճիշտ բռնած է համ ժամանակայինը իմ ընկալումով, համ այն հարաբերությունները ու այն ամեն ինչ, ինչ որ վեպում շարադրած է։ Ես մի քիչ սենց եմ այսօր, երևի առաջ անգամ քեզ մի օր եմ վարձկողել։ Շնորհակալություն։ Ուրեմն, դեմականացման հետ կապված, կասեմ, որ շատ մանը նաև ինչ-որ բովանդակություն ներկայացրեցիք, Օլդը ցածրի իջքնական աշխարհին, համահարթեցման 7-ական ոչնչացման ձեռքբերումներին։ Նաև ընդհանուր հետ կապված ասեմ, որ այո, դասական ընդհանուր դասեր ամենի շարժումը իր պատկերային և համաճակային նշանակությունների կոնկրետ նշանակի, բայց դա նաև մանրապանական ընդհանուր, որ եթե շատ մոտ ժամանակակից պարի մեթոդներին դիսցիպլինային։ Ընդ որում, շարժաձևերի իտերացումները, որ կանցվել է հանդիսական կողմից, ինձ թվում է տեխնիկական հարստացման առումով շատ օգտակար կլինի ջրխաղային պլաստիկայություն կասիմությունը, որտեղ ընդհանրացումի ոչավելի մաս շարժման տարատեսակներ, որոնք հենց բերում են ճգնահատություն, շարժման ավելիեստետիկացություն և վարպետացում։ Ինչ վերաբերվում է դիմախաղի և մարմնական շարժաձևերի փոխպատճառաբանական դասակարգության մասին, գտնում եմ, դա գուցե թե նաև օգտակար լինի ձեզ դեկրոյի իրարած մեթոդը, մի ընկուրում մաթոր ընջախալ, եթե մարմնական է երեսը, որ միայն մարմնականով աշխատի։ Հետո նոր արդեն դիմախաղի հետ համագործակցությունը դնի և ներդաշնակի ընդհանուր ռեզոլյուցիոնալ ուղղակի կանգնեսը։ Ասեմ նաև ձեզ, որ օրինակը բերեմ, զուգահեռ պատկերացնեք, եթե տեսել եք Շեքսպիրյան ստեղծագործությունների կոնտամինացիոն հարկով, կոլաժ էին արել The Best of Shakespeare, Զարայի դիսկ։ Այնտեղ իհարկե խոսքի պարագայում, խոսքի և շարժման զուգաձևերն են իրենք իրարը, շարժում լինում է նորմալիզե խոսքային նմանատիպ։ Այսինքն, չէ, համատել եք, հերթափոխություն, երբ որ իրանք կապը չեն տեսնում դերքի և շարժման, սա է խոսքային նմանատիպ։ Այսինքն, կա վարիացիան դեր, որ դուք երբ եք գրեք առավել ներդաշնակերպը, որ դրանդակային առումով մեզ ասալին են, որ զուտ էսթետիկայի մանկապատին չէ։ Այսինքն, եթե դուք չպատկերեք ամբողջ բովանդակությունը, ես թե ուզ եմ ձեզ գեստային էսթետիկացվածքի, ես թե շարժական մանկապատական ժանրերից, այս բովանդակությունը չի կա։ Միայն նույն այդ դիտումի սիմվոլը, որ կարծես թե ժամանակային ինչ-որ հնարավորություն է, որ զուգահեռ է մեկը վերջը։ Մնացյալը կարելի չէ։ Կարնի ջան, դու էլ էիր ուզում։ Ներում է գողայի ասել, որ իմ տեսա հասկացա շատ բավանեցի ու երեխայի լացը շատ տեղին էր ու ավելացրեց էր ուրմունքը, որ ուրմ կարվան պակասում էր, բերդ շատ սիմքին ավելացրեց իմ բողից։ Ուշնոր հավրում եմ արդակարդ ներկայացնում ամանը, ձերջապես Հեղինակ և հատարող Մարիամ Ալեքսանյան բովանդակությունը, որ փոխանցվել է ներկայացում մի հարցի մասին։ Արդեն Մարիամ ջան, մեկ։
Ես Մարիամն եմ, ոնց որ արդեն իմացա։ Դա ինչի՞ ես ասում։ Տեքստը ես մասնակցությամբ գրականագետ եմ։ Ու երկար ժամանակ ես տեքստը տենց պտտվում էր փոխանց։ Ու որոշեցի վերջապես գրեմ, սկզնական տեքստը ավելի երկար էր, քան այսօր տեսակցեցի։ Այդպես փորձեցի ընթացքում կրճատեցի, ինչ որ բաներ փոխվեցին, որոշեցի խաղալ քառակուսին, որտեղ սենց մի քիչ տարիվում ոգևորում ոգեշնչվել է, ես ամբողջ ընթացքից այդպես նպատում քաղաքի զիգայից, այդպես որոշեցի, որ այս տարի պետք է խաղամ, առաջի անգամ էի բերում, ճիշտ ասած, մի քիչ շատ էի դժվում, չգիտեմ ինչքանով ստացվեց, ինչքանով տեղ հասավ ներկայացումս, այդպես ավելացնելու շատ բան չունեմ, եթե կարիք կա, չգիտեմ, կոնցեպտից խոսալու, թե ինչի հենց ամուսնության թեման, թե ինչի հենց առասրակել հարցը, կարող խոսեմ, բայց կարծում եմ, որ այդպես կարծում եմ, որ այո, մասնագիտությամբ գրականագետ եմ, պատվական կրթություն չունեմ։ Հնչեմ Հուլիներին, առաջի ուտարը։ Ես մեզ կարծում եմ, առաջին անգամ ես տեսա ներկայացման դեմում մարդ, որ խոսում էր ինձ հետ և խոսում էր խոսքի կրողներ և իրավիճակի կրողներ։ Նույնիսկ տեքստ մոռանալը Մարմնի ֆիզիկական անհարմարությունը դեմ իրա, այդ ամենը կարծես ավելի զարմացնում էին իրավիճակը, այլ ավելի ամբողջական։ Ես կուզեի իմանալ տեքստը երակ ունի խոսքերը հավաքագրել ես, թե հավաքագրել ես տարբերակ։ Չէ, դրանք բոլորի ինձ հետ ունեցած ձիավորումների ցատկացներ են, այսինքն տարբեր մարդիկ, թե ոնց են ինձ հարցրել, ինչ կոմենտներ են արել և ինչ որ կոնկրետ պատասխան եմ տվել, այսինքն դրանք այդպիսի այդպես կտրված հատվածներ են, որտեղ բացակայում են ես որպես մարդով որ պատասխանում այդ տեքստի ծողակի բացակայումը։ Խոսքը առաջին անգամ լսելի էր, խոսքը առաջին անգամ ֆիզիկական մարմնի հետ, որը բերում էր համախումբ էր, թե տեքստը ինչպիսին էր, ներկայացում ինչպիսին էր, կա կարևոր չէ, այս ու կատարական առումով կարծում եմ միջին համապատասխան և ճիշտ ժամանակ, ճիշտ տեղում, ճիշտ ձևաչափում, ճիշտ ռիթմով, ճիշտ ձայնային կարողություններով, ճիշտ լեզվի, ամեն ինչով, ճիշտ և հոգեբանական, ճիշտ կատարումներ։ Ես նամոնը կարծիքը կիսում, տեքստը շատ լավն է, դրական շատ բնական սահելին է, շատ լավն է, տրավարեց են, ուղակի բան է, որ մենք բորոր ես կսում ենք, ենք միջայրդը հարցում ենք ես չեն տալիս, ինձ են տալիս, ինձ են տալիս, ինձ են Ես շատ ողջունելի է, որ համարձակություն ես միտ կոպեց ես ներկարդում, բայդ է մեծ կանցիր է, որտեր մենք բոլոր ես տեքստ ախավորով ասպես ասպես կերաշանակի է, պերող և առայն։ Ես որ այդ խնդիր ունենք, մեր տեքստերը մենց բացում Հենց որ այդ հարցը կա, իհարկ է շատ ողջնել է, որ պրոցել ես դերասանական բարաններ, բայց ինձ թվում է, եթե լիներ, եթե տեքստը տարի ու գտնել մի այդ լավ դերասան ու ֆիլմ ու ռեժիսոր լիներ, ինքը ավելի ավելի շահիտան ու ավելի դարձ
Որտեղ նույն անփորձությունը զգացվում է, օրինակ այդ անցումների մեջ անգամ ինքնին այդ օտակին այդ կերպարները դժվար է, եթե վերասանելի չես, ինչի՞ս չես գա, բայց այս ինֆորմացիան իմանալը, որ առաջին դեպքում է առաջան հարցը, մենակ բարոյ շատ առաջա համաշխարհային շատ ակտուալ է։ Ես ուզեմ, որ տեքստի հետ մի քիչ նաև բան ունենաս։ Լավ է, որ այդ տրաֆարետ տեքստը նաև որ բոլորս անգլերեն գիտեն, բայց մի քիչ նաև վերաբերվում լինեն, հա, շատ քիչ տրաֆարետ է, ասենք մի հատ բարձր բան են դառնում, բարձր ցածր եւ այլն, մի քիչ տրաֆարետից դուրս է գող տեքստը մեջ որ դնես, իսկ այդ համապատասխան բոլորի շարունակում է, բայց կարա վերածվի։ Ես կարելի շարունակել աշխատել, որտեղ անավարտության զգացում։ Շնորհակալություն դիքին համար։ Մենք այսօր կարծեմ երկու մոնոպիեսներ տեսել ենք, և մեկը սա է։ Եվ ես էլ զարմանում եմ, որ ոչ ռեժիսոր ես, ոչ դերասան, որտեղ դու բազմաթիվ կերպարներ հավաստիր, իմ կարծիքով հավաստի էի կերպարները։ Խոսքը լավ էր, մաքուր էր, գրածի դեմ ոչինչ չունեմ։ Խնդիրը, որ բարձրացրել ես, նույնպես շատ կարևոր է։ Այսօր հայաստանյան իրականության մեջ սոսկալի բան է, այդ շատ որոշակի հարցերը, որ տալիս են մյուսին, այսինքն ինչի՞ չես ամուսնանում, այսինքն մի հարց, որի պատասխանը կարող է շատ անհարմար լինել, այսինքն ասելու համար, որ ասենք թե չգիտեմ, չեմ ուզում գրանցանալ, կամ էլ թե չէ շատ որոշակի հարցում նա առողջությունը ոնց ասում ես, դեռ ողջ են, դեռ շնչում են, կամ ինչքան քով ես ստանում, կամ ոնց դու չունես, վարձով ես ապրում, բա վարձն ինչքան է, ես երևի դարեր կտերի, մինչև ես բանը մեր հայաստանյան իրականության մեջ շտկվի մարդիկ, հասկանամ, որ տեղ կա, որ չպետի հարցրը, հարց կա, որ չպետի տաս, բայց շատ լավ հավատել էր տիպաժները, հարցերը, բաները, ես չհասկացա ինչ, եթե դու դրա պատասխանը չէիր ուզում տալ, ինչ-ինչ որ մի ձևով ի վերջո չհավաքեցի, չէ՞ որ դու գրականագետ ես, և դու պիտի ինքդ պահանջը զգայիր, որ դու ֆինալ չունեի, հասկանում ես, անավարտ մնացած հարցեր ունեի, որոնք սենց օդում կախված, բայց դու չասեցիր, թե մի բան, եթե չես ուզում պատասխանել, հասկացա, բայց քո վերաբերմունք է հարցերին, քո զայրութը կամ քո զավեշտը դրա վերաբերյալ, դրա համար դու ֆինալ չունեիր, քո արածը վանջում։ Մեկ էլ ես, դա էլ արդեն ռեժիսորա է հետ կապված բան, ես չեմ, ինձ ավելորդ թված է ֆիլմը, հասկանում ես, որտեղ ասացին միկրոֆոններ էլի, լավ է, ոչ սենց ենք, ոչ է, ավել, երբ որ դու արդեն ահագին բան ասում ես բեմի վրա, թե տեքսով, թե խաղով, թե կար կերպարային դրսևորումներով, ջուրը որը, այսինքն ինձ ավելով թված դա, ես կընդունեմ դա, եթե իմանամ կամ տեսնեմ, որ առանց դրա հնարավոր չէ, բայց առանց դրա հնարավոր է, ուրեմն պետք չէ, ես կա մի բան, ընդհանուր առմամբ որպես մոնո ներկայացում, սա կարող է գիտես ահագին սենց լավ զարգանալ, և դառնալ իրոք մոնո ներկայացում, և մի լավ դերասանի կողովա հա, ուտը հնարավորություն այդ տալիս, բազմաթիվ կերպարների, և ակտուալ է շատ, շատ հայկական ուղղությունը։ Ուղղակի շատ կարջ միատեր շեշտեմ երտուվանը, որ ինձը կարեն ուշասկում հնչեցին, առաջինը, որ այդ ասողները իրանքել են ձարգանդիվա, իրանքել են կատարել են անցում, և դժվարդ է ինձ տեղում
այսօր հիշեն ոգև աջերխները, այլ ասեն օրինակ Գերբում իրավիճակապահպանող ինչպես ամուսնանում կարծեր իրանք էր ծառայում, այսինքն իրանց այդ շաբլոնից արդի երևի դուրս գալ, և երկրորդը որ հարցի անդարդությունը, հարց տվող անդարդությունը և այլն և այլն, այն ամենայնիվ չի չեզրթացնում այն բանը, որ հարցը հետաշխիր է, եթե հետաշխիր լինի, սկսել իրեն պատասխանել, այսինքն դա էլ իմաստն է. Երկրորդ դեպքում, որ անում ես, դա արդեն մամար չտրամանված գրգրություն է։ Ինչ ես ուզում կաղարդարպես ես մատուս ես։ Ուղարկի էքսենտրիկ քայլը ուզում ես միատել, կրկն ես գտում ես հաջող քայլը միատել ոգրագործել ուրի են օրինակ առաջին օրվան ներկայացման մեջ ամուսնական առաջին ինչը եւ իրանք իմ ասած դեռ ֆինալային բաց ֆինալով ներկայացնում որտեղ կողմերն վերջեց երկու երկու հայտնի անկան բայց ողբերգությունը դուք հավատացած ու ողբերգության բարեացումները օդի կնային արկավաց դա բաց ֆինալով ամուսնական դուք հավասարակ չէ բայց ինչ որ մի պատմում եղավ եւ դա չէ թե նրանց հետո ինչ եղավ ու ինչ ես պատասխանը չստացա նույնիսկ վարիացիաները մշակելու Նախ ուզում եմ Արենջան, շնորհակալություն հայտնեմ, իրոք շատ կարևոր խնդիր էր, որի մասին բարձրացնեցիր մեր հասարակության, հայաստանյան իրականության մեջ, ուզում եմ առատարնան այդ երկու ջրային սցենարների հետ կապված, իրականում հա առաջինը շատ պարզ էր, որ այդ երևույթներ ջուր խմելու նկարագրված, հետո ես ինքս անձնական իմ կարծիքը ասեմ, որ ես տեսա երկու կերպարներ միաժամանակ եւ Մայրամին եւ մնացած կերպարներին։ Ես ինքս ընկալեցի երկրորդ ջրային սցենարեն, որ դա Մայրամն էր, որը խեղդվում էր այդ ամեն ինչի մեջ։ Չգիտեմ ճիշտ էր թե չէ, բայց ես տենց եմ հասկացել, շնորհակալություն։ Ուրիշ հարցեր կամ վերկարություն։ Ես մենակ ուզում եմ շեշտեմ, որ ուղղակի այդ խնդիրը ճամուսանալու հասարակությունը ինքա, ես վերջես երկու կապիտոս կնենք ֆիզիկուների մեկ հարվանի սպանուշներ, ու մոտիվը էլ է այդ հարցը ինչի, չես ամուսնանում։ Սա որպես ֆինալ կարել է։ գլոբալիզացված աշխարհում երբ ամբողջն է թերադրում համընդհանուր տարատեսակ նորմերը, կարծրատիպերը, ինչի ոչ նաև օրենքները սահմանափակում են մարդու ազատությունը։ Հատկապես դժվար է արվեստագետներին, երբ սահմանափակում են նրանց մտքի ազատությունը, սակայն բարդ է չմտածել, երբ գաղափարը ամենից վեր է կանգնում, երբ առաջանում է միտքը։ Դժվար է դրան դիմակայելը, պետք է կոտրել շրջանակը և դուրս ազատվել։ Պետք է ապրել ու ստեղծագործել համուն գաղափարի, ոչ թե գումարի կամ այլ նյութական անհրաժեշտությունների։
ներկայացնում մտքի եւ գաղափարի ուժի մասին։ Խնդրեմ Նանե ջան։ Ես Նանե Դավթյանն եմ, Թարնամասյան ծովային 4-րդ կուրս։ Նանե ջան, ես գիտեմ, որ դու կամաց ես ծովում։ Ինքի ճավելի բաց։ Ես Դավթյան Նանեն եմ, ծովում եմ Թարնամասյանի Աման քոլեջում 4-րդ կուրս։ Սա առաջին խորհուրդ դերմատությունը, առաջին։ Խնդրեմ ժյուրիների առաջին ներկայացումը։ Ես խոսեմ ելի որտեղ կատարողական ամենաբանը, ու հետո իսկական հնարավորն է սկսում։ Նույնց նույն ամենա երևի ասեմ անհետաքրքիր։ Անհետաքրքիր։ Նորից շարժման սկզբունքային ժամ համար եմ մասին եմ ուզում արդյոք հարցուպատի պարային որոզեր կան անձյալ։ Շատ ուստարի անձյալ։ Շատ ուստարի առաջ։ Մենք բոլորս ունեցել ենք, բայց որ պրոֆեսիոնալ չենք էլի, 10 տարեկանից հետո չենք Ես մի քիչ դեմ ունեմ բաժին փոստերման ծրագիրը միայն այսինքն այլևս այն ամեն ինչ որ ինձ համար հնարավորից էր ասեմ ուղղակի ասեմ շատ բարդ որ կարծում եմ վերջում առաջին աղջիկների դեմի ինքնուրույն ներկայությունը եւ վերջում աղջկա ներկայությունը դեմում թե ուզ ներքին ձայներ եւ ձայներ կանգնած կարծում եմ այնտեղ անհնարավորություն կար, որը ինձ որպես դիտող համարում էր, որովհետև արողները չեք եւ չեն կարող ասել, թե շարժումը ինչպես է ստեղծվել։ Դրա համար միայն այդ ասեմ, որ օգտից շնայած որ շատ սիմպատիկներ ներկայացնա, միևնույն ժամանակ համարում եմ անհնարավորությունը դեր ունի։ Այսինքն պիտի իմանամ ոնց է աշխատել շարժումը շարժումը ստեղծել։ Ոնց է, այսինքն ինչ սկզբունքով է շարժման դրա աշխատել։ Էդա, եթե բացատրեի։ Նա ասում է, որ վերջում մի քիչ կիքս եղա, որտեղ լույսի հետ ուշ լարի։ Հա, այդ լույսը ու այն արանքի լույսը մի քիչ քիչ բաներ։ Պետք է տեսնենք ձեզ։ Եմանակ ես պետք է ներկայանամ ու այլի բաներ, այն որ չհասցրեցին բաներ, արդեն մեր մեղքնեց։ Շարժումը ավելի շատ իրականում ամեն մի շարժում է իմ համար, ես ոնց որ ամեն շարժման մեջ մի գաղափար եմ դրա, ոնց որ մտածված է էլի ամեն ինչ եղել, ես պատմություն եմ փորձել պատմել։ Բայց դուք էիք դեմադրիչ։ Ես ոնց որ ռեժիսորը միտքային է եղել, չի պարիոգրաֆ Ուղղակի նոքներ այն չոր բաներ ասել են, բան չունեմ ասել։ Բերս։ Ես էլ առանձնապես բան չունեմ ասել, այս տեքստը իհարկե երկար խոսակցության տրամաբացում, բայց կարելի մի նախադասության վերջին նախադասության բառից ասել։ Ես հորդի հրճվանք եմ արում իհարկե, որ տեսնեմ, որ երիտասարդ աղջիկներ ընկերություն են անում, համարձակություն են դուրս են գալիս, այդքան արդեն շատ լավ է, քանի դուք դեռ չեք ազել են գալիս, երբ որ ձեզ ասեն, ինչու՞ չես ամուսնանում, կարելի է ազատությունը բարելել, լավ եք անում, որ անում եք, այնպես մնացեք, այնպես լավ է, շարունակեք։ Եթե դուք իրար հետ ձեզ լավ եք զգում, ես կարծիքով արվեստը միջավայրային բան է եւ շատ մեծապես կապված է ընկերության հետ։ Եթե ես չունենայի արվեստագետ ընկերներ, ես կյանքում այդ աշխարհում համաձայնությունը չեմ ունենա ճիշտ համանելու։ Իմ համար տենց է դա միջավայրի իրար հետ լավ զգալու, իրար հետ կերտելու, ինչ-որ մասնակցելու բան է, եւ եթե ձեզ հավես է, ուրեմն շատ լավ է աշխատում։ Մնացածը չգիտեմ։ Եթե ձեզ գումեք, որ
լուրջ ներուժ ունենք եւ պետք է ասեմ գնալ դեպի թատրոն, որտեղ արդեն քշխոսակցություն է սկսվում, անորի ասած պրոֆեսիոնալ եւ այլն որ այլն, բայց այդ քանի դեռ ուղղակի հաճույքի համար է, ինչքան ես ասում եմ հաճույքի համար չէ, առաջին հերթին եւ ձեր ազատությունը ցույց տալու շատ ապրել, շատ լավ նայեք այդ բանը ով է նկարել ուղարկեց, ինձ ինչ-որ էմոցիա տվեց, ինձ ինչ-որ իմպուլս տվեց, դա այդ մարմնից վրայի պատկերն է, միացածից գլուխ չհանեցին, ես մի քիչ ինձ եմ ասում, բայց ամեն դեպքում ուրախ եմ եւ շնորհավորում եմ։ Ուրիշ հանդիսատեսից Խնդրեմ մարդ, ուղղակի ինձ շատ հետաքրքրեց միտքը, որ դուք ուզում եք ճշտել, հա՞, դեպրեդիտացիա միշտ ես տված տարբերով, ինչ-որ ես հասկացա, տեսա, ինձ տված, որ սկզբից, ուրեմն, քանի որ ավարտում են, ծառայողում են եւ այլն, ինքը դառնում է ինչ-որ ինքնամփոփ մտքի շարժում, փակ շրջան, որ ինչ-որ կենթանի ուժ, չգիտեմ, ծերն է ինչն է եւ այլն, իրան փորձում է հանել, հա՞, շարժումից դայեր, ես այդ վերածում ինքը չէ ուշտ էլ ինձ։ Ես խորհրդանշում եմ, ոնց որ այդ անձը մարդը, ով փորձում է իր ստեղծագործության ձևով, այդ դիտիկի մերսարքում է, ինքը փորձում է ինչ-որ ազատություն ձեռք բերի, ինչպես այդ շատ ժամանակ հոգեբան, իսկ այդ երկուսը ով են ստաց են, իրանք ոնց որ հասարակություն են, ովքեր արդեն մտած են այդ սիստեմայի մեջ ու անթատ կրկնվող մի բան են անում, իրանք ոնց որ չեն թողում, որ ինքը այդ անդնա, իրանք ժամանակապատում են, բայց երբ որ առաջանում է միտքը, որ ինքն է, ինքը սկսում է տանջել իրան, ինքը սկսում է փորձում իրան ազատի ու վերջում ստացվում է։ Հա, ուրեմն այդ ինչ-որ մեկը իրան միտքն է։ Հա։ Հա, չէ, ինձ թվում է, չէ, իրա միտքը կլան է։ Չէ ծավլոց։ Բանը, կենսական բաները, կենսական ներխուժումները իրանք միտք չէ կլի, իրանք ինչ-որ այլ բան է, որը մտքից մի գուցե վեր է։ Բայց ես չեմ կարծում, ես այդ ինտերպրետացիան եմ ասում։ Okay, merci. Շատ լավ, ուրիշ Ես զգացում եմ, որ
մասնագետ դեպիս հայացած չէ պրոֆեսիոնալ չդարձած մասնագետ է ասենք մասնագիտությունը մոտ բան է աշխատել ողջակայությամբ շուտերը ողջացած ընդհանուր ողջանդակությունը եթե ասենք ինչ է դեր ասել ինֆորմացիա առումով փորձում եմ ինչ որ նշանակել մի քանի բաղջի բեմական մասնագիտություն չեմ ոչ մի ծանոթացած արդեն բեմական մասնագիտություն չեմ բայց եթե հաջորդաբար բալիս այլ գործողությունների կողմից եւ մեթալում եմ որ մտքի ներկայացուցիչը դաջեց այդ միտքը նաև այն լուսի մարմինը։ Ես գոնե այդպես ընկալեցի, որտեղ այն թույն լուսը չոր լուսվեցի, գնահատային երևաց մի դաշվածքի ինչ-որ հատված։ Բայց թե առանքում ինչ կատարվում ես դա։ Ձեր գործողությունների զերնով բացարձակապես հասկանալի չի։ Այսինքն եթե դուք առաջին հատվածում, երկրորդի հատվածում ուտել եք հոգեֆիզիկական համակարգի ռեալիստական ոճը, որտեղ հոգեվիճակն այդ ու շարժում է, ես վախեցա եւ ասացի։ Ըստ երևույթին երկրորդ հատվածը, որ ավելի շատ սիմվոլային գործողություններ, դիտի կա սիմվոլային համակարգը, որտեղ ես ֆիզիկական գործողություններ, ես վախեցի եւ վախեցա։ Բայց այդ սկզբունքը չէր աշխատում, այսինքն երևի արբետություն չի կարող դիտական, որ ես սկզբունքով աշխատի։ Դրանով կարծում եմ հասկացնում եմ, որ այդ ապաճարով ես առանցքում եմ դա չի հասկացել։ Զուտ այդ նշանից որ մարդիկ հետա, որ կրայացի որ միտքը եկավ, միտքը փոխեցի ձեր մարդուկը դաշտ։ Ուզե ես նկատառում եմ նկատում եմ, որ դա պայմանը չի դրանցի։ Ահա ես ուզում եմ ասել, որ ես ունեք շնորհակալություն ներշին ներկայացնող ռեժիսորը Էստեմա ես ուշմությունների բախում ուշմությունների բախում Վերնագիրը Վերնագիր Սատարյան Գարիկ Ամոլիկյան ես փոխանցել եմ մետերիալ տեքստը ներկայացնում իմ մարդու մասին է, ով պատերազմի հայտարարում իր ներսում բախվող ինքնություններին, ինքնությունները հետո մոտենում են, մարդը չի ինքնում ոչ մեկին, ամեն ինչ խանգարում է նրան, ոչ մի ինքնություն չի կարողանում մոտենալ իրեն։ Ի վերջո, նա դուրս է նետում բոլոր ինքնությունները եւ հրաժարվում դրանից։ Ամեն ինչ օգնած մարդն արժեքներով ամեն բան, այս կյանքում ձեռք է բերում անինքնություն, արդյունքում իր մեջ եղած կոնֆլիկտը։ Իսկան Իսկ ես ինձ առաջի անգամ դրսևորեցի կոնկրետ բեմի վրա, երբ որ ես ինքս ինչ-որ ստեղծագործություն եմ անում ու ինքս առաջի անգամ դուրս եմ գալի բեմ, ես ինքս իմ շրջանակը, իմ տարածքը ներկայացումների մեջ եղել է շատ մանուկ հասարակում, փոքր տարածքում եղել, որին որ այդքան չեմ կարող ասեմ կարող, ոնց որ ասած մանկապարտեզում հանդեսի ժամանակ եմ խաղացել, ինչ որ ասեմ լուրջ կոնկրետ իմ գործը չեմ ներկայացրել։ Կերպարներ եմ խաղացել, ես ոնի կրթություն չունեմ, առհասարակ 10-րդ դասարանի կրթություններ չունեմ, դպրոցը լիարժեք չեմ ավարտել, տվյալական ոլորտում կրթություն չեմ ստացել ոչ մեկից, ինչ կամ ինքս իմ այսպես ասած տարբեր դաշտերից խաղաց Շնորհակալություն։ Սկզբում շուրիներին խնդրում եմ առաջարկել դիտարկել։ Ձեր չեք կարող անկողմնակալ լինել այս բարեկամ, որտեղ Տարիկին ճանաչում եմ շատ վաղուց, մենք միասին աշխատել ենք, ինքը ինձ ոգեշնչել է, կյանքում առաջի անգամ երկ գրել է, համբարել է, համբերաշխությունը, հետո խաղացեցին իմ համար շատ կարևոր մարդ է եւ շատ կարևոր նախ բրավո համարձակությանը, որտեղ դու ինձ միշտ ոգեշնչում ես քո համարձակությամբ, ինձ թվում է շատ կարևոր ես
եթե ոչ այստեղ խաղացած բոլորի համար, ապա դիքը մարդկանց համար, որոնց համար ուղղակի ցուցանմուշերը այդ առումով։ Ինչ նշան, ինչ վերաբերում է հավաքության դեր գնալու, ներկայացնելու վրա, ինձ թվում է ուղղակի պետք է մենակ չլինես, որովհետև մենակ դժվար է, ոչ մեջ է, որ արվեստը ինքը միջավայրած մնա, պիտի վստահես նաև պրոֆեսիոնալների ասեմ, ես վերցնես կամ չնվեժս, ամեն ինչ մի մարդ չի կարա, ամեն ինչ, այդ դեպքում շատ կշահես և նաև իհարկե պետք է շարունակել ինքնակրթությամբ զբաղվես, որովհետև եթե իսկապես հավակնություն ունես թատրոնի աշխարհին կայանալու, գնալու առաջ։ Բայց այդ բոլոր բաները ինձ այսպահի չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է մենակ այն, որ դա ինձ թվում է պատմական է նաև ինչ-որ արվում, որ առաջին անգամ մարդը բաց կանգնում է իր ինչ-որ կենսապովծից, կյանքից, էկով բաներից, ինձ թվում է ասել պատմել, ինչքան հանգիստ ես ասես, այդքան ավելի ազդեցիկ է մի միջավայրում, ինչի գոռալ, դվար, դվար, այդ իմ անձնական կարծիքն է, այդ պահը կար, բայց ինձ թվում է մասնակիցները ավելի երկար պայթում։ Տեքստը իմ համար հուզիչը, որովհետև ես գիտեմ, տակի ապրում ես գիտեմ քո կյանքը, ես քեզ լավ ճանաչում եմ մոտիկից, դրա համար ասեմ, որ ստեղ իսկապես կողմնակալ կլինի, որ ես հիմա գովերգել, բայց ես հիացած եմ քո համարձակությամբ, իմ համար դու ինձ շատ ավելի փոքրես, բայց իմ համար այդ ցուցանմուշային է, ես քեզ տեսնում, ասում ես ավելի համարձակ եմ։ Շնորհակալություն Արմենյան, Խաչյանյան։ Երևի ես էլ ես քանի որ նույնը կասեմ, որ համարձակությունը դամփոս ցուցանմուշային է, դեմ մի բարձության վրա ազդում է, որ դրանից հետո յուրաքանչյուր արվեստագետ կամ յուրաքանչյուր մարդ, որ ինչ-որ մի բան անում անի, այլ այդքան ոչ համարձակությունը պիտի ունենա, ինչ-որ մի բան անի։ Իսկ ինչ վերաբերում է զուտ խաղի համար, կարծում եմ, որ տեքստը շատ ավելի, ոչ թե շատ ավելի, տեքստը մեզ տեղ չէր հասնում շատ հաճախ, որովհետև այնտեղ Կումարմինը շատ ներկա էր, Կումարմինը շատ հանգիստ էր, իսկ տեքստը երբ որ դու ասում էիր, անհանգիստ էր, դու խաղում էիր տեքստը, ես գիտեմ ինչ ունեմ քեզ, գիտեմ ինչ ես փոխում, ես գիտեմ քո խոսքի մանրան, բայց այստեղ քո խոսքի մանրան կրկնապատված և վերապատված էր, հավատա դու կշարեիր շատ ավելի, այն կոմպոնենտը, որ չի ինֆորմացիա, այն կոմպոնենտը, որ ինքը չի դարձել ներկայացումը, կարողանալ քեզ իսկապես լսել, իսկապես հույզերը լսել, եթե քո խոսքը լիներ այնքան ազատ, որքան քո մարմինն էր։ Կարծում եմ քո տեքստի գերխավը, եթե քո մանյարայի քո խոսքի հարապատվումը բերում ներկայացնելու, դա բանում էր իմաստով, որ կարծես դու ներողից մեների, մեզ ունեիր մարդանշեր, որ կարեն դաված չի, պարզապես են տեղերը, որտեղ որ կարվում էր մասին, ֆիզիկապես դու ներկա էր, որ անիստ էր, դա շատ գեղեցիկ էր, խոսքը ինձ թվում է, կարի մեր ավելի հանդեսը։ Այսի շնորհակալություն, Տիկին Թամարը։ Նախ ես ենթադրեմ, որ ինքնակենսագրական մոնոլոգ էր, այդպես է, չէ՞, լավ։ Ուրեմն, չարժե է այստեղ այլևս խոսել ոչ ռեժիսուրայի մասին, ոչ կատարման մասին, ոչ երկիր, ոչ մի այլ բանի մասին, որովհետև ինքդ էլ ասում ես, որ մասնագիտական մոտեցում չունես, դու երկու բանով վերցնում ես հանդիսատեսին, լավ որոշեցիր, դուրս ես գալիս կլոզետի միջից, այսպես ասած, և դա շատ ազնիվ բան է, մանավանդ Հայաստան։ Եվ երկրորդը, որ առանց որևէ մեկի միջամտության, ինքնուրույն ամեն ինչ է։
Ես այդպեսի շատ մի քանի օրինակ գիտեմ ապերական աշխարհում, մեկը եթե չեմ սխալվում, Չարլզ Բուշ անունը 70-ական թվերին առաջին ինքը եղավ և ինքը իր թատրոնը ստեղծեց, պայքարում պրոֆեսիոնալ էր, ինքը դերասան էր այդ տղան և փայլուն դերասան, և ոչ մի տեղ նրան դեր չէին տալիս, չէր կարողանում, որովհետև ինքը ուներ այդ կոմունալոշումը, ոչ տրադիցիոն կոմունալոշումը սաղ, և ինքը ասեց իրեն ինչ սիրելիներս, ես կգրեմ էլ ինձ համար, կպրմադրեմ էլ ինձ համար, ես ստեղծեց իր թատրոնը, որ 30 տարի ուղղակի համաշխարհային սենսացիա ստեղծեց, գրանքում մի հատ կճշտեմ անունը, անպայման կապ ունենանք ես ես անպայման կասեմ հետա, այդ երևելի բան էր, որին ես ես անզամբ բանուք եմ, եմ հանում էր բաց առապես ինքն իր համար գրված պիեսն է։ Հիմա այսպես անում, եթե դու չունես համապատասխան, ասենք այդ կրթությունը, դու կարող ես ունենալ քո հեղինակը, և կարող ես ունենալ քեզ հետ աշխատող ռեժիսորը, և դու ուզում եմ ասել, որովհետև այնքան խիտ էր ես ամենը, որ ներկայացրածը բեմի վրա, այնքան և ողբերգական կտորներով, և խորությամբ, և դու վերցրիր քո անմիջականությանը, այդքան բան, և նրանով, որ դու պատմում ես քո պատմությունը։ Առաջինը, որ ես ինքս համարձակ անձնավորությունը մեղելու ամբողջ կյանքում և գրանքում եմ համարձակությունը և ավելի առավել ևս չեմ կարող ընդունել մարդկանց, ովքեր ապրում են այսպես ասաց թաքցնելով իրանց ընդունությունը և այդքան մի բան կարող եմ ասել, դու կարող ես, դժվար կլինի քո ճանապարհը, բայց քեզ հեղինակը պետք, քեզ ռեժիսորը պետք, և դու վատ տվյալներ չունես, դու ունես շատ գեղեցիկ մարմին, դու ունես լավ խոսք, դու այսօր ասում էի վատ խոսք, որովհետև դու էիր ասում, դա պետք ընդգրվի, ըլկվի, մշակվի, տեղել տարբեր ինքնությունների մեջ տարբեր դրսևորումներ պիտի լինեն, խաղացվի պիտի և այլն, ես ուզում եմ ասել, որ չարժարանքը վերևում էր, իսկ ես առանձին էլ ասեցի, որ շատ չարժարվեցիր, ու ասեմ ոչ, ասում եմ խրախուսում եմ, որ ինչպես որ կգա, ինչպես որ կեզ հարմար կլնի, այդպես էլ շարունակի։ Եվ բոլորովին ոչ մի, եթե դա է կեզ տրված կյանքում, եթե դա է լինելու քո ինքնությունը, երբ եք մի խերտում ես, արա, այն ինչի, որ ինչի համար որ ծնվես, ինչի որ պատկանում։ Շնորհակալություն։ Արձագանքն համար ուզեմ ասել Պետրյանին։ Ուրեմն դիկին համար է, ես, որ ասում եք կրթություն բան, առհասարակ, ես այսպես եմ կարծում, ես արել եմ մի բան, որը ես ուզել եմ, որը իմ սրտից է եկել, որը երբ որ փորձեր ժամանականում ես մեկ հարակուս ես միանշանակ որով… Եմ ինձ դարիչից, այս կողքից նարում է։ Ես ինձ կողքից լի արժեք տենում է։ Ես սենց եմ ամում, ես կողքից տեմ է, ես ամել է ինչ անշանակին։ Ուծ էր չգիտեմ, սխալ ասեմ, բատ ասեմ, իհարկե ես ունեմ լիկը բաների կարի։ Սկզբից ինքնություններ, որ ասեցիք ձեր մասին, ասեցի, հա, լիարժեք չի, այսինքն բոլոր ինքնություններին ես եղել եմ հավատացյալ, ես եղել եմ թմիատներ օգտագործող, ես եղել եմ այդ բոլոր ինքնություններ, որոնք ես ցույց տվեցի, և լիարժեք չի, և
եւ հոգնած եւ ամեն ինչ, բայց մի հատ բայց կա, որ ես ամեն երբարը, որը որ իրոքինն էր, կամ ճոխացել եմ, այսինքն գեղեցիկը դե գեղեցիկ չի, չեմ մեկնաբանում, կամ ճոխացել եմ երբարը, կամ ավելի կրճատել եմ, ստացել եմ այն ինչ ստացել եմ, իրական ես չեմ ուզում երկարտություն, ես կասեմ ես ինքս բավարարված եմ իմ հարցով, կարծում եմ, որ իհարկե մարդիկ պետք աշխատեն մեծ թիմով, իհարկե ես ունեմ ռեժիսորի կարի, իհարկե ես հատկացած եմ աշխատել ուրիշ մարդկանց հետ, օրինակ ես ինքս ոնց ասեի, ես ներկայացնում եմ, հիմա ես ինքս ինձ ասում, ես կասեի, որ կար տեքստի խնդիր, որ իմ խոսքը հստակ չէ, կար շատ էմոցիաներ, ինչպես ասեցի, շատ էմոցիաներ, որը իրոք սենց կերակրի շատ էին ասում, բայց ես բավարարված եմ մնացով, շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Բարձրացյան, դու ես Թաբրոնին ինչ շարունակես, թե ես ես մի հատ եմ։ Ես այսպես ասեմ, ես իմ ոչքի անկը որպես Թաբրոն, ու ես ուզում եմ, որ շարունակես ասելով այլ ավելի ճիշտ Թաբրոնը լինի իմ կյանքը։ Կա, բայց ավելի շատ լինեմ դեմում ու ավելի շատ ուզում հարցս դու ու ճիշտ է։ Դու ուզում ես դերասան շարունակես։ Դե երադի։ Արտիստ դերասան, դեմադիչ։ Ես որտեղ որ դու դերասան ես, դու տարբեր քարակտերներ ես, քարակտերներ ես ներկայացնում։ Սա մեկ քարակտեր է։ Մի մարդ, որ ունի սեռային խնդիրներ, պարտադրված է դրա, որ ես եմ հավատում եմ, որ դա վարմունքային նման չի, բիհեվիորալ խնդիր չի, դա բայոլոգիկալ խնդիր է։ Խնդիրը չի բայոլոգիկալ, միջատ։ Հիմա դու միշտ գեյերի դրս խաղալու, թե օրինակի համար կարող ես հետևեցեք շուտով խաղաց, այսինքն սեռային ուղղությունը կարող ես կարող չէ, մի խնդիր ուրիշ կա, որոշ դերերի դեմ։ Եթե դրա մասին հարցը դիտեք, պրոֆեսիոնալ դերասան ես ուզում աշխատես, դու պետք է հնարք լինես եւ կարող լինես տարբեր կերպարներ ներկայացնես, ստեղծես, վերակենդանացնես, վերարտադրես եւ այլն։ Դա հետ է, դրա ամենակ ջուր ուղղություն չեն գրեց, նրանք ասում իմ կարգի կա ես ես պետք։ Ուրիշ մեկնաբանությունը խնդրեմ առաջ։ Ուզում եմ շարունակել իմ միջնակայքը, ոստի ուղղակի մի քիչ պատմեմ, բան, հանդիսատեսը ինչպես անվանում, հա՞։ Սկզբից, որ մի քիչ խոսքով պատասխանում եմ պատարվածությունը եւ Լուդիցեի Գրոյան, երբ որ պատասխանում եմ, նա առաջանում է հանդիսատեսի մոտ, այսինքն հանդիսատեսի մոտ դա առաջանում է պատարվածություն եւ Գրոյան, իրենք էս սկսում են այս պատասխանից, հա՞, պաշտոնական պատասխանից։ Հետո այդ պահից կարծել եմ, երբ որ ասում եմ, ինձ նստացրեցին տոնայնությունը տոխում է, առաջանում է անկեղծության տոնայնություն և արդեն ընկալում է դառնում է վստահել, ես ասում եմ վստահել։ Հետո մերկրներ էլի ինձ դուրս է գալիս ֆոկուսից, առաջանում է այդ պատնեշը, կամ վերականգնում է այդ անկեղծության տոնը և նորից սկսում է իրավ ընկալվել, վստահության ընկալվել, տենց ուղղակի դեպքներ նազում միտքը, որ այդ բանը ճնշումը, որտեղ ինքը հակառակ էֆեկտ ունեցած, այսինքն ինքնաօտարվածություն եւ ինքնաիրոնիա անպայման չի նույնիսկ արտահայտում ինչ նկատի, բայց պետք է ինքը իմանաս զգաս, որ կա։ Մերսի, Ռաջա։ Խնդրեմ, Տիգրան։ Ես այդ տարի ընթացքում քննարկումների ժամանակ գրեթե վստահ էի, որ անկերծ ես լինելու, որովհետև ոնե դիտեմ, որ անկերծ ես քո դրսևորումներում քո բացիկներ։ Բայց խնդիրը, որ
դերասաններից է կան երկուներ, որոնք անգեղ լինելով էմոցիոնալ առումով արտահայտիչ չէ։ Այսինքն դու կարող ես անգեղ, բայց չունենաս էմոցիոնալ տարածք, չունենաս խորություն։ Ու այս պարագայում դա է կարծես թե դու դրանից զուրկ չես, պարզապես այն բոլորը ժուրիները ասում են, հենց այդ մասնագիտական հպատության կարիք, ու դա քեզ խանգարում է հենց քո կենսագրական այդ դրական հենքի ճիշտ հասցեավորման, ճիշտ մեսիջը տալու պարագայում։ Գիտես ինչ, երբ որ մարդկային դրաման ես ներկայացնում, ոչ դիտում սեփական ինքնակենսագրական դրաման, դրա նպատակը ըստ էության ապրումակցում ստեղծելն է, որ ներկայացնում ես, էմպաթիա դիտի ստեղծես։ Իսկ երբ որ դու տեխնիկական վարպետություն չունես և տեղտեղ սկսում ես նատուրալիստական ինչ-որ տեսարանների հանգել, այդտեղ արդեն դու բրիկում ես, դու քուդեն ես աշխատում, վնասում ես քեզ, այսինքն խորթացնում ես հանդիսատես։ Ես կարող օրինակով ասեմ դերել, նույն սմենկային կամ ժարգոնային բառը, երբ որ սալտաֆոնը քեզ ասում վրայից, ես ինչ օրգանն ա կապած, դու նույնությամբ կրկնում ես, բայց դու լինելով այլ կերպար, դու լինելով ավելի կեզ կերպար, ինչ-որ միջավետ չի, չէ, միջավետ, գաջան, թող ապահարան, գոնե միջավետ ու կերպար այդպես այլ, ու հանգիս կարող ես ազորդքի, ու իմ վրա դրանից կախված չէ, ես էլ տարբերություն այս բաների մեջ, նորությունների մեջ, նույն շորի, քրոջը չորի հանգել, դրիվ այլ կերպումներ, եթե հետ մասնագետ աշխատասների, որ ուրիշ զգացողություն չառաջացներ, նույն մարդկություն ստանու պարագայում։ Այս են խնդիրներն է, որ պարտադիր է, եւ տեքստի խմբագրման առումով, եւ գործողությունների վերանայման սրբագրման առումով, չեմ խոսում ձայնի տոների կրկնությունների պարագայում, որ մի ատոն չդառնա թե բղավոցը, թե այլ բանը։ Ու եթե դու բան ես կրկնում, կամ կրկնությունը պետք է արդարացված լինի ըստ վեսարանի, կամ պետք է այլ տոներով անես ու զարգացնես։ Այսքան։ Շնորհակալություն, ուրիշ մեկնաբանություն։ Ես լսում էի կարծիքները, ինձ համար արհեստավարժ կարծիքները շատ կարևոր է, բայց ես որպես հանդիսատես խոսում եմ սպանին, որպես հանդիսատես ինձ համար ամենայականը, որպիսի դու կլանված լինես ու ամբողջ ընթացքում կարողանաս մտնել դերասանի, խոսողի պատմության մեջ, և պետք հաշվառնենք, որ ես շատ, օրինակ ես շատ պրոֆեսիոնալ արհեստավարժ ներկայացումների եմ եղել ու չեմ եղել նույնքան կլանված, 40 րոպե շատ դժվար է լսել մի ներկայացում, կարծես այդ փոխանցման դերասան, բայց ես այսօր շատ կլանված լսում էի ու այդ իմ համար ամենակարևորն է։ Չնայած համաձայնեմ որպես խոսքի շարքի մասնագետ, որ կան խոսքի հետ կապված խնդիրներ ու ամեն ինչ շատ խտացրած է ու շատ է, կարելի է փոխել, բայց ես գնահատում եմ այս պահին այն, որ մարդը անկեղծ է ու չլինելով մասնագետ, չլինելով այս ոլորտի մարդ, կարողանում է հանդիսատեսին պահի, գիտեք, որ լույսը մարում է, միանում է և այլն, դու սպասում է, թե ինչ է լինել հաջորդի, ու այդ ամենակարևորն է։ Ուրիշ կարծիքներ մեկնաբան։ Հաշվառելով որ դիտակցությունը շնորհակալություն հայտնելով, ուզում եմ ձեր հետ կշարունակել, որտեղ ոսկե սրտիցս խոսեին։ Ես երկել այդ մասին խոսեցի, որ ամենակարևորը, ես խոսքի ընդհանրապես մասնակցել չեմ, դերասան չեմ, կիլոմետրով հեռու եմ, դրանից ոչինչ չեմ հասկանում, դրա մասին չի խոսում։ Այսինքն, երբ որ տեխնիկական դրություններ կան, ոսկե մասնակցելը մեր ուղղությունը դնարկում է, ես դա ամենը հանդիսատես եմ ասում։ Ու այնքան հիացած եմ, ես հենց աշխատանք բաց չեմ տեսել։ Կոնց խոսեցիք, կոնց նստեցիք, մասենք սա գրքում ինչ լուծվող բանում են, մի քանի ժամանակ ու մասենք լիտ են, բայց այսօր չնայման անթատրական ինստիտուտի երեթեք ովքեր ստեղեք, թատրական ինստիտուտի դերասանական բաժին ավարտած ու ավարտող ուսանողների 80%-ը այսքան անկեղծ չեն դերում, ու դա Օսկարի։ Ոչ միայն անկեղծ, խնդիրը միայն ձեր մեջբույթը չի, դուք էիք մեջ, ու էլ էլ լավ։ Նախ կրիմ, որ դերասանները չընկալելու ու քրտնջալու հետ զուգահեռ, նայեն որ հասկանան, որ մարդը որ վերին ձեզ քան հերոյի է դարձյալ, դա ոչ մենք էր պատկերում։ Կարա ավելի կգնի որպես հանդիսատես։ Ինձ շատ դուր եկավ և ես ուզում եմ, որ եթե դուք պրոֆեսիոնալ առումով չշարունակեք այն ինչ որ սկսել եք, մենք կողքդ կունենանք։ Շատ ողջունեմ ես ինձ։ Շնորհակալ եմ ամենասասնյալը, բայց ցավոք սրտի ես Հայաստանի Հանրապետության Թատերական ինստիտուտում եւ առհասարակ ստեղի չեմ ուզում ոչ մեկին վիրավորած լինեմ,
դասախոսներին կամ դասական, ես ընդհանրապես ցանկություն չունեմ Հայաստանում կրթություն ստանալ այդ Չենք հրավիրում դեպես, դուք ասում եք։ Չէ, ուղղակի ինչ եմ ուզում ասել։ Մի քիչ ես խնդիր ունեմ Հայաստանում։ Այդ լավ, չեմ կարող կապակցել։ Ես դրա համար եմ նայում, եթե ես ունեմ։ Ես գնալ եմ, որ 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 ես այդ ժամանակ խոսանք ավելի ներկայացման որակներով ասենք ոչ թե քո անհատական համարձակությունը արվեստը սկսում է իհարկե համարձակությունից եւ ներկայացումից բայց դրանից հետո իման ինքը տեխնաժան աշխատան բազում ու շատ բան այդ դրա մասին ասում որ եթե դիտարկը բարձրացնում ես եւ ինտերնետը պարտադիր չի դառնալ դրասան որտեղ կարաս մի դեր խաղաս քեզ կարաս ամբողջական խաղաս ու ոչ մի դեր չխաղաս քո պատմությունը բայց եթե ուզում ես դրճանա, ուրեմն պիտի աշխատես։ Դե դու ես համար դու աշխատես այդ օրինակ։ Եթե դու գրես այդ Ես գրեմ իմ իրան համար տեքստը։ Դե դու ասես, ում որ հավատում ես այդ ռեժիսորին, բայց դու վստահ ես մարդ։ Եվ ավելի, դու մասնակից ու դու քեզ դրական կողմը։ Ես ասում եմ։ Դա բաց է, այդ ինքնուսուցումը ինքը։ Դժվար է։ Եթե կողքից կամ մարդիկ ոքեր կողքնեն եւ կարողանան առաջին բեմերի ժամանակ հետո պիտի անպայման որտեղ դուք չեք կարող բացես դրան երկար։ Շնորհակալություն, ուրեմն ես սպասում եմ։